Արքես Հիսուս, լերը շարժել, այսօրվա խոսքը կուզեմ երկրպագությունից հետո անմիջապես շարունակենք, որովհետև մենք հիմա զգում ենք, որ բարձր տեղերում ենք ամեն, զգում եք քույր եղբայրներս, որ ոնց որ անգլերեն ասում են valley, ոնց որ հովիտից բարձրանաս լերը, երկրպագությունը այդ տեսակ մի բան անում մեր կյանքի մեջ ամեն, այսօր խոսալու եմ շատ կարևոր խոսք, լերը շարժել, հալելույա, հավատքով, մանանեխի հատիկի չափ հավատք, տեսնում եք այստեղ այս փոքր այս բարլ են ասում, այս ուչուր բթուլքի մեջ, քանի հատ մանանեխի հատ կլնի, ինչ եք կարծում, թիվ ասեք, թիվ, քույր եղբայրներ, ինչ կան, 33, 100, մեկ ասեց 100, 100, 100, 125, մի քիչ ավելի մեծ հավատք ունեցեք, 200, մի քիչ էլ ավել, մանանեխի հատ չապ, ամեն, 300, ինչու եմ 300 տեղավորել, իհարկե այս սերմերը Իսրայելից են բերել, 300, որովհետև Աստված Գեդեոնին ասես քեզ այսքանն է պետք, 300, այստեղ ավելի մեծ հավատք կա այս բանի մեջ, ավելի շատ մարդ անձնավորություն հավատք, քան թե այստեղ այս սենյակի մեջ ենք, պատկերացնում եք, հալելույա, խոսալու եմ շատ կարևոր քարոզ քույր եղբայրներս, երկու տարբեր լեռներ, գիտեք, երբ որ կարդում ենք Մաթեոս ավետարանը 17-ը, Հիսուսը անցնում է, ինքը արդեն Մաթեոս 17-ում մի կարևոր մի համար, այսօր հիմնական թեման քարոզը լինելու է 17-ը, որ ասում է, եթե ասեք, այս լեռանը այստեղից տեղափոխվի այնտեղ, մանանեխի չափ հավատ կունենաք, ասում է կտեղափոխվի, ամեն, Մաթեոս 21-ի մեջ մի այլ լեռան մասին է խոսում, այս լեռները չխառնենք, այս մյուս լեռը Երուսաղեմում է արդեն մեր տերը, երբ որ անցնում է թզենին անիծում է, թզենին անիծելուց հետո նորից այլի գալի, աշակերտները տեսնում են անիծված թզենին, ասում են, ես ոնց եղավ, ասում է, եթե հավատ կունենաք, այդ սարին կասեք գնա և ծովը ընկիր, ամեն, սա տարբեր սարա, սրա մասին հետո կխոսանք, մի այլ կիրակի, այսօր խոսալու եմ այն սարի մասին, այն լեռան մասին, որը որ Մովսեսի փափագն էր, Մովսեսը, առաքյալները, գիտեք Աստված միշտ ինքը իշնում էր ցածր տեղերը, Աստծո փառքը չէր իշնում, հինգ տակարանը որ կարդանք, Աստծո փառքը միշտ իջել է բարձր տեղերը, բարձր տեղերը, հալելույա, որտեղ իջավ, Սինա լեռան վրա, ամեն, որտեղ Աբրահամը տարավ, որ զոհանի իր տղային, Մորիայի սարի վրա, քույր եղբայրներս, հալելույա, Նոյան տապանը որտեղ իջավ, Արարատ լեռան վրա, հալելույա, լեռները շատ մեծ կապ ունեն, հալելույա, փառք Հիսուսին, այսօր խոսալու եմ մի լեռան մասին, որ շատ ժամանակ շատ, ոնց որ ասած, կոնտեքստից դուրս է քարոզվել, շատ, իրեք իրոք ճանաչված քարոզիչները քարոզել են, բայց ճիշտ կոնտեքստի մեջ չեն հասկացել այս լեռը, որ Հիսուս ասում այս լեռանը, որ ասեք, եթե այսքան հավատք ունենաք ընդամենը, այստեղից կտեղափոխվի ցածր տեղերից դեպի բարձր տեղը, հալելույա, եկեք կարդանք խոսքը ամեն, Մաթեոս 17-րդ գլուխ, 1-ից 3-րդ համարները, QR կոդը սկեն արեք և քարոզը կբացի, Մաթեոս 17, 1-ից 3 ասում է, 6 օր հետո, 6 օր հետո որ օրն է գալի քույր եղբայրներս, 6 օր հետո դե մեր կիրակին է, ամեն, հրեաների համար շաբաթն էր, 6 օր հետո գալիս է, 6 օր հետո, Տերը մեզ բարձրացնում է իր լեռը, ամեն, ասենք 6 օր հետո, կիրակինը Աստծո օրնա, մենք մեզ զգում ենք որտեղ, Տիրոջ լեռան վրա, փառք Հիսուսին, հալելույա, 6 օր հետո Հիսուսը Պետրոսին, Հակոբոսին, նրա եղբայր Հովանեսին, իր հետ վերցրեց և նրանց առանձին մի բարձր լեռ հանեց, և նրանց առաջ այլակերպվեց, այս բառը մետամորֆեո, հիշում եք, 4 անգամ ագրված ամբողջ Նոր Կտակարանում, առաջինը Քրիստոսը, այլակերպվեց, նրա դեմքը փոխվեց, գերբնական դարձավ, հալելույա, և քույր եղբայրներս ասում է, և նրա դեմքը արեգակի պես փայլեց, իսկ զգեստները լույսի պես սպիտակ դարձան, և ահա նրան երևացին Մովսեսն ու Եղիան, շատ կարևոր է, լսենք, Մովսեսն ու Եղիան, որոնք խոսում էին Հիսուսի հետ, Մովսեսն ու Եղիան,
Եթե մենք գնանք Ելից 33-րդ գլուխը, Մովսեսը մի տեղ է գալիացնում իր կյանքի մեջ, որ ասում է Տեր, այս խոսքերն արճակում, Ելից 33:18-ի մեջ, Մովսեսն ասաց, աղաչում եմ Տեր, ցույց տուր ինձ քո երեսը, քո փառքը, ամեն քույր եղբայրներս. Տերն ասաց, ես իմ ամբողջ բարությունը կանցկացնեմ քո առջևից, իմ տիրոջ անունը կկանչեմ քո առաջ, լսեք, ում ողորմելու եմ կողորմեմ, ում գթալու եմ կգթամ, եւ ասաց, դու իմ երեսը չես կարող տեսնել, Մովսես, որտեղ մարդ չի կարող ինձ տեսնել ու կենթանի մնալ, Տերն ասեց, ահա ինձ մոտ մի տեղ կա, կանգնիր այդ խորոճի ժայռի վրա, եւ երբ ես անցնեմ փարքով, քեզ կդնեմ ժայռի խորոճի մեջ, եւ իմ ձեռքը քո երեսից կանեմ, ասում եմ, կծածկեմ քո երեսը, մինչեւ որ ես անցնեմ, հետո իմ փարքը իմ փարքը, ասում եմ, իմ ձեռքը կվերցնեմ եւ քո վրայից, եւ դու կտեսնես, ասում ա, իմ փարքը, հալելույա, դու կտեսնես ետևից, հալելույա, ետևից իմ փարքը կտեսնես, փարքես Հիսուս, եւ դու կտեսնես իմ հետևից, բայց իմ երես, ասում ա, չես կարող տեսնել, Մովսեսը երազել էր, որ Աստծո երեսը տեսնի, պատկերացրեք, մի մարդ, որ պատվիրանները ստացավ, Սինան լեռան վրա նա փափագում էր, Տեր, ուզում եմ քո երեսը տեսնեմ, Տեր ասես, չես կարա, Մովսես, քեզ կդնեմ այս ժայռի խորոճի մեջ, ձեռքով երեսը կպահեմ ու ես կանցնեմ, ու իմ ետևից իմ փառքը մենա կտեսնես, ամեն, բայց երբ որ Տերը աշակերտներին բարձրացրեց այս այլակերպության լեռը, այլակերպության վրա, լեռան վրա մեկ է տեսնում ենք Մովսեսն ու Եղիան, այս նույն լեռան վրա էր, որ հիշում եք, երբ որ Եղիան փախավ Հեզաբելից, որտեղ գնաց, եկավ եւ նույն տեղը, նույն խորոճի մեջ, որտեղ որ Մովսեսն էր մտել, եւ Տեր ասեց, ասես, Տեր, ուզում եմ քո ձայնը լսեմ, Տեր, ուզում եմ հիմա քո փառքը տեսնեմ, եւ Տերը երկրաշարժի ձայնով, քամու ձայնով, քույր եղբայրներս երևաց եւ ասում է, մի մեղմ ձայն եկավ եւ խոսաց, խոսաց Եղիայի հետ, ամեն, քույր եղբայրներս, սա եղել է մարգարեների փափագը, Տեր, ես ուզում եմ քո ձայնը լսեմ, ես ուզում եմ քեզ տեսնեմ, եւ հիմա այս երկու մարգարեները, Մովսեսն ու Եղիան գալիս են սարի վրա, Աստված բացահայտ Հիսուսը այլակերպության լեռան վրա իր փառքը ցույց է տալիս այս երեք աշակերտներին, եւ այս երեք աշակերտները երևի Եղիան ու Մովսեսը տեսնում են, ասում են, Տեր, բայց սա արդար չի, լսի, սա ո՞նց եղավ, մեր ամբողջ կյանքը մենք անապատներով, սրով, մրով, թուք ու մրով, ինչով ասես անցանք, ուզում ենք այս պահը տեսնենք ու զգանք քեզ, բայց չեն կարում տեսնենք, մեկ է գալիս է շնորը, ծնվում է, երկիր, Հիսուսը, Քրիստոսի փառքը, Էմանուել, Աստված մեզ հետը, հալելույա, լեռան քարոզը, հիշում եք, Քրիստոսն էր նույն այդ լեռան վրա, հալելույա, եւ հիմա այստեղ ասում այս լեռան վրա, Տերը թույլ է տալի, որ տեսնեն իր փառքը, քույր եղբայրներս, լսեք, սա շատ կարևոր բան է, Մատթեոս 17-ի մեջ 3 անգամ լեռ բառը նշում է, եւ սկսում է այստեղից, տիրոջ լեռը սկսում է, օծությունը սկսում է հենց այստեղից, տիրոջ տանից, ամեն, կիրակի օրը, երբ որ գալիս ենք, Տերը մեզ ուր է տանում, մեզ բարձրացնում է իր լեռը, բարձրացնում է իր շնորի մեջ, բարձրացնում է իր թագավորության մեջ, հալելույա, տեսեք փառաբանությունը ո՞նց է, քույր եղբայրները, զգում եք փառաբանության ժամանակ, ո՞նց են կամաց-կամաց փառաբանության ժամանակ, երկից հետո, մեկ է զգում ենք, բարձրանում ենք, մեկ է զգում ենք, այցելում ենք, զգում ենք տիրոջ լեռան, գագաթի օծությունը, փառքես Հիսուս, եւ տեսեք հետաքրքիրը ո՞րն է, եւ 4-րդ խոսքը շարունակում է, Մատթեոս 17-ը ասում է, Պետրոսը Հիսուսին ասաց, Տեր, լավ է, որ մենք այստեղ մնանք, երևի մենք էլ ենք ասում, չէ, լավ է այստեղ մնանք, Տեր, այս կիրակին ստեղ անցկացնենք, Տեր, եթե մեր ուղակի բիլերը մուծես, այդ հրաշքանես, այս տան մորգեջի հարցերը լուծես, չգիտեմ, ուղակի քնենք, հելնենք էս զգանք, ոչ մի բան չունենանք, դա գալիս ամեն, թող քո թակավորությունը գա քո կամք լինի, ինչպես երկնքում, նույնպես երկրի վրա, սա լինելույա, քույր եղբայրներս, ամեն, հալելույա, ասում է, թող այստեղ մնանք, բայց հլը դա բավարար չի, ասում է, եթե կամենաս այստեղ երեք տաղավարներ, երեք վրաններ, հիշում եք, անապատում, այդ մեկ վրանի մեջ,
Խանաները ծառայությունն էին անում, հետո այդ վրանը փոխվեց tabernacle։ Ինքը փոխվեց եկեղեցի, տաճար, ավելի մեծ բան։ Ասում այստեղ ավելի 3 վրաններ կառուցենք Տեր Աստված, մեկը քեզ համար, մեկը Մովսեսի, մեկն էլ Եղիայի, ու մենք էլ ստե մենեջ կանենք, այսպես ասած։ Մենք էս բոլոր բաները պատկերացնում եք, հալելույա։ Ասում եմ, ինչ այստեղ ասում է 3 տաղավարներ եւ մեկը քեզ, մեկը Մովսեսին, մեկն էլ Եղիային, ինչ նա խոսում էր, մի լուսավոր ամպ, ամպը խոսում է Սուրբ Հոգու մասին, ամեն, ամենտեղ Աստվածաշնչի մեջ։ Ամպը Հովանի եղավ նրանց վրա, ամպից մի ձայն լսվեց, ձայնը հոր ձայնն է, լսեք, որ ասում էր՝ «Դա իմ սիրելի որդին Հիսուսը, Հայրը, որդին եւ Սուրբ Հոգին, քույր եղբայրներս, ամեն, հալելույա»։ Եթե ամենամեծ բանը, որ մենք ուզում ենք մեր կյանքի մեջ փափագում ենք, դա Տիրոջ ներկայությունն է։ Դա Աստվածության մեծությունն է, որ երևա ու փառավորվի մեր մեջ, մեր կյանքի մեջ։ Աստծո ներկայությունից մեծ բան չկա, որ մենք պետք է փափագենք, քույր եղբայրներս։ Ոչ մի բան, մնացած բաները կախված է դրանից, ոնց ինչ հաջողություն ենք ունենալու կյանքում։ Հալելույա։ Ասում է՝ «Դա իմ սիրելի որդին, որն ունի իմ բարեհաճությունը, դրան լսեք»։ Երբ աշակերտները լսեցին, երեսնի վայր ընկան ու շատ վախեցան։ Հիսուսը մոտեցավ, դիպավ նրանց եւ ասաց՝ «Վեր կացեք ու մի վախեցեք»։ Նրանք աչքերը բարձրացրեցին եւ Հիսուսից բացի ոչ մեկին չտեսան, քույր եղբայրներս, ասենք ամեն։ Եվ գիտեք ինչն է հետաքրքիր։ Հիմա ասում ենք, բայց լավ, ոնց կարանք այս խոսքը կիրառենք մեր կյանքի մեջ։ Նա Մովսեսն էր, նա Եղիան էր, Խորեբ սարի վրա նրանք հանդիպեցին Տիրոջը, ինչ որ չափով մեծ ձևով Տիրոջ փառքը տեսան, զգացին։ Աշակերտները, Պետրոսը տեսավ, Հովանեսը տեսավ, Հակոբոսը, նրանք էլ զգացին, բայց մենք կարող ենք ասել, բա մենք ո՞նց ենք տեսնում Տիրոջ փառքը, ո՞նց է Տիրոջ փառքը մեր մեջ երևում, քույր եղբայրներս։ Գիտեք, այն բանը, որ ամբողջ սուրբերը հինգը տակարանում երազել են, ու երազել են, այսօր այդ բանը կատարվում է ձեր մեջ։ Ուղղակի շատ ժամանակ կյանքի հոգսերն ու դժվարությունները, երբ որ իջնում ենք կյանքի ցածր մասերը, քիչ հետո կարդամ այդ հովիտների վրա, վյալիների մեջ, չենք զգում, չենք զգում այն գործը, որ Տերը արել է մեր կյանքի մեջ ու անում է։ Աստծո ներկայությունը քո մեջ է, քույրս եւ եղբայրս։ Աստծո փառքի ներկայությունը քո մեջ է, հալելույա։ Առաջի Կորինթացից 6-րդ գլուխ 19-20 խոսքերն ասում է, կամ չգիտեք, որ ձեր մարմինները տաճարն են Սուրբ Հոգու։ Պետրոս, պեչի մի թազա վրանշին ես սարի վրա։ Պեչի, գիտեք, այն կինը ասաց սամարացի, որտեղ ինչ ձև գնանք պաշտենք, Երուսաղեմում թե Սամարիայում, ասես ճշմարիտ հոգով պաշտողները Աստծուն պաշտում են հոգով եւ ճշմարտությունով։ Աստված ճշմարտությունն ու նրա խոսքը բնակվում է մեր մեջ։ Կամ չգիտեք, հարց է տալի, չգիտեք, որ ձեր մարմինները տաճարն են հոգու, որ ձեր մեջ է, եւ որն Աստծուց ունեք, եւ դուք ձերը չեք, քույր եղբայրներ։ Մենք մերը չենք, Տերը գնել է մեզ իր արինով։ Քանզի մեծ գնով եք գնվել, ուստի փառավորեցեք Աստծուն ձեր մարմնի մեջ։ Հալելույա։ Ուրեմն Աստված բնակվում է մեր մեջ, Աստծո հոգին բնակվում է մեր մեջ, եւ այն փառքն ու այն բանը, որ փնտրում են աշակերտները ժայռի վրա, տեսան այդ փառքը Պենտեկոստեի ժամանակ, եկավ իջավ աշակերտների մեջ, տան մեջ, աշակերտների կյանքի մեջ, ամեն, հալելույա։ Բայց դրանից բացի գիտեք ինչ կարևոր է։ Հիշում եք, ասեցի, որ Հիսուսը նրանց առջև այլակերպեց, նրա դեմքը փոխվեց։ Հա, այդ մետամորֆեո բառը երկրորդ անգամ նշված է, 4 անգամ ընդամենը նշված նոր կտակարանում։ Առաջինը Հիսուսը կերպ առանա փոխվեց իր աշակերտների առաջ 3-ի, եւ հետո երկրորդ Կորինթացից 3:18-ը ասում է, կարևոր չի, որ մենք, գիտեք, շատ ժամանակ ասում ենք, մեր ազգը ինչ անում, սուրբերի կերպ առանա փոխված նկարները պատերին խփած, սուրպեսի, սուրպենի, սուրպեսի, սուրպենի, պատերի, հասկանում եք։ Բայց չէ որ մենք խոսանք մեր մասին, ով ենք մենք Հիսուս Քրիստոսում։ Ինչ գինատերը վճարը, եթե Տիրոջ Հոգին բնակվում է մեր մեջ, ինչ գործ է Սուրբ Հոգին անում մեր մեջ։ Սա է ամենակարևոր հարցը, որ մենք պետք է պատասխանենք։ Երկրորդ Կորինթացից 3:18 խոսքն ասում է, սակայն մենք բոլորս,
Չի ասում միայն առաքելական եկեղեցու քահանաները կամ ինչ-որ մի շարժման քահանաներ, հովիվները մենակ, միայն ինչ-որ բոլորս քույր եղբայրներս ամեն, եւ մենք բոլորս բաց երեսով Տիրոջ փառքը ինչպես ինչ բաց երեսով Մոսեսը չկարած բաց երեսով ամբողջ Տիրոջ փառքը տեսնել, բաց երեսով Կորինթասների մեջ ասում է, սակայն մենք ասում է, բաց երեսով Տիրոջ փառքը ինչպես հայլու մեջ տեսնելով նույն պատկերով կերպարանափոխվում ենք մերը Մորֆեո, հալելույա, կերպարանափոխվում ենք փառքի մի աստիճանից դեպի մյուսը, առաջնորդվելով դեպի Տիրոջը, ասում է, Տիրոջ կողմից ով հոգի է, հալելույա, Սուրբ Հոգին ինչ անում, մեզ կերպարանափոխում է Հիսուսի պատկերի պես, ոչ միայն մենք պետք է ասենք, այո Տեր, դու Սուրբ ես, դու մեծ ես, դու Աստված, Տերը ուզում է իր պատկերն ու նմանությունը ձևավորվի մեր մեջ, ամեն, ու նա մեզ տանում է, նա փոխում է մեզ, մեր դժվարությունները, խնդիր, մեր բնավորությունը, ամեն բան վերցնում անցյալ կիրակի խոսացինք հալեցնողի կրակի մասին, հալեցնողի կրակի մեջ հալվում է ամեն մարդկայինը, եւ Աստված զուլում է Աստվածային, ամեն, հալեցնողի կրակի մեջ գնում ենք փառքից, փառք, որը Աստծո գործն է, հոգու գործն է, փառք Հիսուսին քույր եղբայրներս. Հիմա Աստծո լեռան վրա, այս լեռը ինչ լեռ էր, տեսնում եք այս այլակերպության լեռը Իսրայելում, այս նկարը Հերվից նկարած նկարա. Ես մեկ անգամ եմ եղել այս լեռան վրա. Անցյալ անգամ, որ գնացինք Արմեն եղբայրս չբարձրացանք, Նազարեթից տեսանք այս լեռը, այլակերպության լեռը. Շատ հետաքրքիր է, այս լեռան վրա, որ բարձրանում ես, տեսնում եք, Հիսուս այս լեռան մասին է խոսում. Աշակերտներին վերցրեց եւ երեքին բարձրացրեց այդ լեռան վրա, այս լեռան գագաթին հիմա մի գեղեցիկ եկեղեցի, ոչ թե հիմա են կառուցել 4-րդ դարից, մի եկեղեցի կա կառուցված, հրաշք, երբ որ բարձրանում ես այս լեռը, մի խաղաղություն, մի լռություն, այս լեռից տեսնում ես Կարմեղոս սարը, տեսնում ես Գալիլյան, տեսնում ես Նազարեթը, տեսնում ես Հերմոս սարը, տեսնում ես այդ ամբողջ Իսրայելի տարածքները, տեսնում ես Արմագեդոնը, որտեղ որ պետք է լինի, տեսնում եք յետևի մասում Արմագեդոնն է, որ պետք է լինի այդ պատերազմը մի օր, քույր եղբայրներս, հալելույա, եւ Տերը բարձրացրեց աշակերտներին այդ լեռը, եւ այդ լեռան վրա Տերը գործ արեց, չգիտեմ, տեսել եք Գայկոյի commercial-ը, որ մի կին ու տղամարդ խոսում են լեռան, մի հատ բարձր տեղից ասում է, ինչ խաղաղ է, ասում է, քամին սենց գալիս է, բարձր տարածք է, այդ բարձր տեղից սենց լռություն, ամեն ինչ, չգիտեմ, եթե տեսել եք Գայկոյի commercial-ն, կարաք եթե բան անեք, ու սենց խաղա, ասում է, բայց երանի ես այս ձայնը երկար տևեր, մեկ էլ ինչ, մեկ է ցույց է տալի, հետևը մի հատ մեծ լայն է, այս մարդիկ եկել են, կայնել են, ուղղակի հանգստանում են, խոսում են, meditate են անում, էլի այս սենց, բայց հետևի մարդը, հետևի աղջիկը, որ եկավ, սրան գնացին, սենց հանեց սելֆին պայլ, ասում է, ժողովուրդ ջան, ես այստեղ եմ, այս սարի վրա եմ, ու սենց մի բան, գիտեք, նույն սարի վրա կարանք երկու տարբեր բաներ զգանք, չգիտեմ, այս նույն սենյակում կարանք երկու տարբեր բաներ զգանք, նույն սենյակի մեջ մեկը զգում է, որ սովորական մի բան է, երևույթ է, մեկն էլ զգում է, որ Տեր Աստված, այս սենյակի մեջ ես քո փառքն եմ տեսնում, այս սենյակի մեջ դու ինձ փառքից փառք ես տանում, այս սենյակի մեջ իմ բնավորությունն է փոխվում, Տեր Աստված, իմ վախերն են քանդվում, հալելույա, փառք ես Հիսուս, հալելույա, մենք պետք է բարձրացնենք մեր կարիքները դեպի Աստծո փառքի լեռը, քույր եղբայրներս, տեսեք ինչ կատարվեց, առաջի անգամ լեռ բառը նշված այստեղ, երեքին Աստված Հիսուսը բարձրացրեց այս լեռան վրա, եւ մեկ է նշում այդ բոլոր այդ իրադարձությունները, եղավ, կատարվեց, Հիսուսի փառքը տեսան, մեկ էլ 9-րդ համար ասում է լեռային վրայից իջնելիս, իջան արդեն, երբ որ բարձր տեղերից իջնում ենք, ինչ է լինում քույր եղբայրներս, երբ որ եկեղեցուց գնում ենք արդեն, գիտեք, չի փոխվել, նույնն է, հոգսերը նույնն է, էլի ամեն ինչ, ինչ խնդիրներ ունենք, էլի դուրսն է, ուղղակի հիմա բարձրացել ենք, հեսա որ դուրս գանք, իջնելու ենք, ամեն, մենք պետք է իջնենք այնտեղ քույր եղբայրներս, որտեղ կարիքներն ա մարդկային, որտեղ մեր ընտանիքի կարիքներն ա, որտեղ խնդիրներն ա, հալելույա, ու Տերը դա է ուզում անի, ու տեսեք, ասում ա Մաթեոս 17 գլուխ հենց 14-21 համարները, շատ կարևոր ա, լսեք, լեռան վրայից իջնելիս, վալիս, իջնում են արդեն հովիտը, հովիտը, հալելույա,
14 խոսքը ասում է եւ նրանք ժողովրդի մոտ եկան ասում է Հիսուսին մի մարդ մոտեցավ ծնկի իջած եւ ասաց Տեր ողորմիր ին որդուն որովհետեւ լուսնոտ է ու սաստիկ տանջվում է հաճախ ընկնում է կրակի մեջ ջրի մեջ ես նրան քո աշակերտների մոտ բերեցի բայց նրանք չկարողացան բժշկել նրան հալելույա քույր եղբայրներս Եվ Մատթեո Մարկոս 9:24 ասում այս մարդը, ես Հիսուսը ստե հարցա տալու, շատ կարևոր հարցա տալու իրեն քույր եղբայրներս։ Երբ որ դուրս են գալի արդեն կյանքի հոգսերը, դժվարությունները, մի անգամից եկավ ու աշակերտներին Հիսուսը, Հովանեսը, Պետրոսը, Հակոբոսը եւ մյուս առաքյալները ու վազեց այս մարդը եւ ասում է՝ «Լսի, ես քո առաքյալներին ասացի, աշակերտներին չկարողացան բժշկել նրան»։ 20 ամառի մեջ ասում է Հիսուսը ձեր թերավատության պատճառով։ Ձեր թերավատության պատճառով է որ չի լինում։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, լսեք։ Եթե մանանեխի հատիկի չափ հավատք ունենաք, այս սարին, այս հիվանդությանը, այս դժվարությանը, այս խնդիրին, գիտեք ինչ ասում, այն մյուս 9 առաքյալները նրանք չեն հասկանում ինչ ասում։ Բայց այն երեքը, որ քիչ առաջ եղել են Աստծո օծության ներկայության լեռան վրա, նրանք տեսել են Աստծո փառքն ու ներկայությունը, ինչ կարա ունի, ոնց կարա փոխի Աստված։ Հիսուսը, ես հավատում եմ, նայում է Պետրոսին, Հակոբոսին եւ նայում է Հովանեսին, ասում է՝ «Լսեք, լսեք։ Եթե մանանեխի հատիկի չափ հավատք ունենաք, այս սարին, այս մարդու հոգսին կարող եք ասել այստեղից այնտեղ բարձրացի»։ Ամեն, որտեղ բարձրացիր այն լեռը։ Ամեն եկեղեցի, համաձայնեք մեր խնդիրներն ու դժվարությունները չթողենք գետնի վրա, բարձրացնենք տիրոջը։ Բարձր տեղերը, բարձր տեղերը։ Տեր ուզում է այցելի մեզ։ Ես շատ ժամանակ տեսնում եմ Տերը, այստեղ քայլում է, քայլում է, մենք մեզ պահում ենք։ Մենք պիսես չենք ուզում, արձակեք ձեզ։ Արձակելը սա է։ Տեր ողորմիր ինձ։ Տեր ողորմիր ինձ։ Տղամարդկանց մեր Մելիք եղբայրի տանը ծառայության ժամանակ մեր Նազարեթ եղբայրը մի բառ ասեց։ Ասեց՝ «Ուշադրություն դարձրել եք ողորմել բառը»։ Ինչ։ Ինչ բառը։ Շսա հեշտ բառ չի, գիտեք, ողորմիր ինձ։ Մուրացկաներն են ողորմություն խնդրում, այսպես ասած։ Մուրացկաները Մարդիկ, որ գումար չունեն, ոչ մի բան չունեն, կարիքներ, դժվարություն։ Այս վիճակի մեջ բացվեց Տեր, ողորմին մեր եւ Տերը ասում է՝ «Լսիր, հալելույա»։ Լսիր, ես քո մոտ եմ եւ քո հոգսը բարձրացնելու ենք այդ լեռան վրա, հալելույա»։ Տեր Հիսուսի անունով։ Մարկոս 9:24 ասում այս մարդը, Հիսուս ասում է՝ «Հավատում ես ինձ, որ ես կարամ անեմ»։ Այժմ տղայի հայրն աղաղակեց ու ասեց արտասուքով ասած՝ «Հավատում եմ, Տեր, օգնիր իմ թերահավատությանը»։ Մեր թարգմանության մեջ գրած է անհավատությանը, անհավատություն չի, թերահավատություն։ Թերահավատության ու անհավատության մեջ տարբերություն կա, քույր եղբայրներս։ Թերահավատության մեջ Աստված ասում է՝ միայն մեկ հատիկ մանանեխի չափ հավատք, այդքան բան։ Անհավատությունը ուրանում է Տեր Հիսուս Քրիստոսին, Աստված, Տեր, ոչ մի բան։ Թերահավատությունը սա է, որ այստեղ զգում ենք Աստծո փառքն ու ներկայությունը, Գերբնականը մեր կյանքի մեջ ու մենք իջնում ենք ներքև, ամեն, մեկ էլ զգում ենք կյանքի օքսերը, քամիները, դժվարությունները, խնդիրները։ Ու այսպես բաներ, հասկանում եք երկրի վրա քույր եղբայրներս։ Դժվարությունը դա է, դժվարությունը հենց դա է, խնդիրները, կյանքի օքսերը։ Միայն մանանեխի չափ հավատք ունենանք, ամեն, եւ մեր օքսերը բարձրացնենք Տիրոջը, քույր եղբայրներս։ Ձեր թերավատության պատճառով ասում է, եթե այս սարին ասեք, այստեղից այնտեղ ասում է, տեղափոխվիր, այն կփոխադրվի, եւ ձեզ համար անկարելի ոչինչ չի լինի, բայց այս դիվայն սերունդն ասում է, այլ կերպ ասում է, չի ազատագրվի, եթե ոչ աղոթքով ու ծումով։ Քույր եղբայրներս, ես շատ քարոզներ եմ լսել, որ այս լեռը խառնել են մի այլ լեռի հետ։ Աղոթեք թող ծով ընկնի, աղոթեք թող գլորվի, ծով ընկնի, Հիսուսի անունով, Հիսուսի անունով։ Բայց Տերը ընդհակառակը ստեղ ասում է, ոչ թե այս սարը պետք է ծով ընկնի, մենք պետք է բարձրանանք Տիրոջ ներկայության դեռ, ամեն։ Սա է Քրիստոսի ասածը։ Երեք անգամ լեռ բառը օգտագործում է եւ Տերը կոնտեքստի մեջ ասում է՝
քույր եղբայրներս, ձեր կյանքի դժվարությունների, խնդիրների, պրոբլեմների մեջ բարձրացեք Տիրոջ լեռը եւ Տեր Իրան լեռան վրա այցելություն անելու Փառք Հիսուսին։ Մանանեխի հատիկի չափ հավատք, ի՞նչ է դա, այդ հավատքը սա է։ Մովսեսը երբ որ կանգնած էր Ելիս 14 ծովի առաջ, Աստված ասեց, ձեռքդ բարձրացրու գավազանը, բարձրացրու։ Մովսեսը գավազանը բարձրացրեց, հալելույա։ Իսկ դու բարձրացրու գավազանը, մեկնիր ձեռքը ծովի վրա, ճեղքիր այն եւ Իսրայելի որդները ծովի միջով գնան ցամաք, հալելույա։ Ծովի միջով կբարձրանան դեպի լեռը, Աստծո ներկայության լեռը, կգնան դեպի Սինան, որտեղ իմ Փառքը կիշնի, հալելույա։ Քույր եղբայրներս, մանանեխի չափ հավատք, դա է Աստված ուզում։ Շատ ժամանակ կարող ասենք, տեսեք, Հիսուսը չասեց, եթե մեծ հավատք ունենաք, կասեք, որ այս լեռը այստեղից գնա այնտեղ, ոչ, ընդամենը մանանեխի հատիչափ հավատք եւ Աստված հրաշքներ կանի մեր կյանքի մեջ, հալելույա, հալելույա։ Մանանեխի հատիչափ հավատք էր, որ ասում է, Հեսուի աղոտկով արեգակը կանգնեց երկնքի մեջտեղում եւ չշարժվեց մայր մտնել ամբողջ մեկ օրվա չափ։ Տեսեք, ինչ կարևոր է մանանեխի հատիկի չափ հավատք։ Մանանեխի հատիկի չափ հավատք ունենալը Աստված մեր սովորականը փոխում է գերբնականի։ Այ դա է մեծ հավատքը դա։ Այ երբ որ Տերը արդեն գործում է, Տերն է անում, ասում ենք, օ, Տեր արեց, Տեր Փառք ես, Փառք ես Հիսուս քո գործերի համար, հալելույա։ Մանանեխի հատիկի չափ հավատք Եզեկիելի կյանքի մեջ, մանանեխի հատիկի չափ հավատք էր պետք, որ հավատա, որ արևի ստվերը երբ պետք է գնա մի քանի անգամ։ Հիշում եք, նա հիվանդ էր, հիվանդես, հիվանդության ժամանակ հավատա, մանանեխի հատիչապ, քեզ քան բան է պետք, քույրես եւ եղբայրս։ Տեսեք, ասում է, հավատում եմ Տեր, բայց օգնիր իմ Տեր հավատությանը։ Այս երկուսը մեր մեջ է, հավատացեք, երկուսը։ Հոգին մեր այդ գործում է, մեր այդ նաև գործում է Տեր հավատությունը։ Հոգին մեր այդ գործում է ամեն վարկյան, Աստծո ներկայության մեջ մի պազգում ենք ամեն ինչ կարանք անենք, ամեն ինչ, այս պահ ամեն ինչ հնարավոր է։ Մեկ է, երբ որ դուրս ես գալի, իրականությանն ես նայում, ծովի ալիքներին ես նայում, նայում ես այս դժվարություններին, ասում ես, բայց ո՞նց կարա լինի սա, ամեն, մանան, ետ գնանք դեպի այս փոքր սերմը Հիսուսի անունով, հալելույա։ Ես այ մարգարեն, ասեց Եզեկիային, ասում է, ես այ մարգարեն, Տիրոջը կանչեց և ստվերը 10 աստիճան ետ դարձրեց այն աստիճաններից, որ իջել էր Ակազի, ասում է, աստիճաններով։ Մենք որ նայում ենք, այս մարգարեն հիվանդացել էր, ու արևը ինչքան դեպի մայրամուտ է գնում, դեպի շողքը այսենց առաջ է գնում, չէ՞, քույր եղբայրներս։ Մենք երբեք, հավատացեք, մեր շողքից առաջ չենք ընկնելու, քայլեք ու տեսեք, տեսեք, հա, շողքս քայլում եմ, շողքս իմ դիմացով գնում է։ Ասում է, դու աղոթի եւ այդ շողքը 10 աստիճան, այն աստիճաններով որ բարձրացել ես, գնացել ես հիվանդանոց կամ մի բան, դիագնոզ են քեզ տվել, ինչ արել են, դժվարություններ, 10 աստիճան, ասում է, իջնելույա ներքև, ամեն, քույր եղբայրներս, հալելույա, հալելույա։ Գեդեոնը, Գեդեոնը 300 մանանեխի հատ ընտրեց, 300 ընդամենը, այսքան բան։ Եվ քույր եղբայրներս, միայն Գեդեոնը, ասում է, 300 հոգով, ասում է, ջախջախեց մադիանացիների, ինչը 135 հազարանոց բանակը, հալելույա, մանանեխի չափ հավատք։ Ես մեծ հավատքը գիտեք ինչ եմ տեսնում, մեծ հավատքը, երբ որ մենք բոլորս ենք հավաքվում, այստեղ ես արդեն մեծ հավատք եմ տեսնում, 300 մանանեխի հատի, երբ որ բոլորս հավաքվում ենք, բոլորս միասին դավանում ենք, երկրպագում ենք, պաշտում ենք, Աստված փոխում է գերմնականի, հալելույա։ Մեր սովորությունները, մեր դժվարությունները, մեր անախորժությունները, ընտանիք, խնդիրներ, պրոբլեմներ վերցնում ենք եւ բարձրացնում ենք Տիրոջ լեռը, հալելույա, Փառք ես Հիսուս, հալելույա։ Ես այս անունները նշեցի, քույր եղբայրներս, կյանքում դժվարություններ, խնդիրներ ա լինում, գիտեք, շատ դժվարություններ, խնդիրներ, ու Աստծո սուրբեր կան, մարդիկ կան, քույր եղբայրներ, որ նրանք անգամ մահանում են։ Մենք աղոթներ կա, որ արել ենք, մարդիկ բժշկվեն եւ բժշկության ընթացքը անցել է մի այլ ուղությամբ եւ նրանք հավիտենական բժշկություն են ստացել, ամեն, այսպես կարանք ասենք։ Մեկ էլ այս հարցն եք տվել, Տեր, չէ՞ որ մենք աղոթում ենք, Տեր, բա խի սենց եղավ, խի նենց եղավ,
Ես այս հարցը շատ եմ տվել իմ մեջ, Տեր։ Տեր, չէ որ եկեղեցին աղոթես, չէ որ մենք խնդրեցինք քեզ, դու ասացիր, աղոթեք, խնդրեք։ Սիրելի քույր եղբայրներս, Եբրայցների 11:13, ես կուզեմ ճիշտ հավատքի ձևավորումը տեսնենք մեր մեջ։ Ասմա Եբրայցների 11-ի մեջ նշում է բոլոր հավատքի մարդկանց անունները, գրեթե 5 տակարանում, կարող եք կարդալ, հավատքով ինչեր են արել այդ սուրբերը։ Եվ գիտեք ինչ ասում 11:13-ը, սրանք բոլորը հավատքի մեջ մեռան։ Լսեք, սրանք բոլորը հավատքի մեջ մեռան, առանց խոստումներ առնելու, բայց հեռվից տեսնում էին դրանք, հեռվից տեսնում էին այդ լեռը, հեռվից տեսնում էին Տիրոջ փառքը։ Քույր եղբայրներս, ուշադրի լսեք, սրանք բոլորը հավատքի մեջ մեռան, բայց հավատքը իրենց մեջ չմեռավ։ Կարևորը սա է։ Սրանք բոլորը, ես հիշում եմ, ես Ռուբիկ եղբայր կողն եմ եղել, որ նա մահացավ ու իր շունչը փչեց, սաղս խառնվել ենք իրար, ես շատ էի սիրում այդ եղբայրը, շատ, իմ ովիվն է եղել, եւ ասում ենք, Տեր աղոթեցինք, Տեր աղոթեցինք, Տեր աղոթեց, խիչ եղավ, ոնց եղավ, խի սենց եղավ, եւ Տերը մի օր այս խոսքը բացեց եւ ասեց, լսի, Աստծո սուրբերը հավատքի մեջ են մահանում, հալելույա, բայց հավատքը իրենց մեջ չի մահանում, քոլ քեզ պետք է ընդամենը մանանեխի ատի չափ հավատք քույրս եւ եղբայրս, հալելույա, խնդրում եմ, երջախումը թող գա, երկելու ենք, խնդրելու ենք Տիրոջ սարը, Տիրոջ սարը օրդնության օծությունը ամպիչնի մեր այս նորմալ կյանքի վրա, հավատանքով Աստված ուզում է, որ մենք մեր նյութականը, մեր սովորականը, մեր այս կյանքի օքսերը փոխվեն դերբնականի, հալելույա, քանիստ եք ուզում այդ տեսակ հավատք, հալելույա, դրա համար ինչի համար որ աղոթում եք, ինչ հոգս բերում եք, պատասխանն էլ չեք առնում, հավատացեք, հավատքը գործում է նորից, հավատք Քրիստոսի մեջ, հավատք Քրիստոսի մեջ, հալելույա, փառք Հիսուս քեզ, փառք ես Հիսուս, ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե մանանեխի հատիչապ հավատք ունենաք, ասում է այդ երրորդ սարը 17, Մաթեոս 17-ի, այս սարին, այս հոգսը, որ այս տղամարդ եկավ ու իր տղայի համար խնդրում էր, այս սարը կխնդրեք, կասեք, այս սարը կտեղափոխվի այստեղից դեպի Տիրոջ լեռը, փառք ես Հիսուս, շնորհակալ եմ Հիսուս, Տեր, շատ ժամանակ մեր մեջից աղերսանք է միայն դուրս գալիս, Տեր, ողորմիր մեզ, քույրս, եղբայրս, ես խնդրում եմ այս պատկերացումը հիմա ունեցեք, հիմա, ինչի համար ես ուզում, որ Տերը քեզ ողորմի, ինչ դժվարություն, ինչ խնդիր ունես, ինչ նա խանգարում, ասա Տեր, այո հավատում եմ, բայց օգնիր իմ թերավատությանը, ընդամենը մանանեխի հատիչապ հավատք, Տեր, ես խնդրում եմ այստեղ այս մեր հոգսերն ու դժվարությունները, խնդիրներն ու տառապանքը, որ ուղղակի դարել են սարեր, նորմալ չի այդ, սարեր կան, որ նորմալ չի քո առաջ, Տեր, սարեր կան, արգելող սարեր, որ դու խոսաս մեր հետ, Տեր, որ մենք բարձրանանք դեպի քեզ, Հիսուս, այն սարը, որ արգել կա մեր համար, Տեր, դա բարձրացնենք Տիրոջ բարձր տեղերը, լեռը, այն խնդիրներն ու դժվարությունները, Տեր, ասում այսօր ես ուզում եմ հպվեմ քեզ, սիրելի քույրս, եղբայրս, եթե հավատում ես ընդամենը մանանեխի ատի չափ հավատք, դավանի ասա, Տեր, հավատում եմ, Տեր, հավատում եմ կնոջս համար, եղբայրս համար, քրոջս, ամուսնուս համար, Տեր, հավատում եմ իմ քաղաքի համար, Տեր, հավատում եմ, Տեր, անգամ մենք, Արարատի երկիրը, Տեր, շատ ժամանակ հանձնվում ենք, ասում ենք էլ ոնց կարա փոխվի ես իրավիճակը, Տեր, ասում ենք, եթե հավատաս, մանանեխի չափ հավատք ունենաս, Տեր, ես խնդրում եմ այս խնդիրները փոխես, Տեր, մեր ժողովուրդը թող վերջապես բարձրանա քո լեռը, այդ լեռան վրա գա գերբնական հայտնություն, փառք ես Հիսուս, Տեր, քանդիր թերավատությունը մեր միջից, Տեր, Տեր, չեմ ուզում ասեմ անհավատությունը, որովհետև դու անհավատ տեղերը, Տեր, դու ինչ գործ ունես, Տեր, դու գործում ես, այո, այն տեղերը, որ
դու ժամանակին այցելել ես, բայց այդ ժամանակի այցելություններից հետո կյանքի օքսերն ու դժվարությունները կոտրել են հավատքը եւ առաջացել է թերավատություն։ Եվ Աստծո խոսքը ասում է, թերավատությունը նման է որոմի։ Աստված սերմը սերմանեց, քույրս, եղբայրս, սերմ սերմանեց, եւ գիշերը թշնամին եկավ եւ որոմ սերմանեց, եւ այդ որոմն ու սերմը երկուսն էլ աճում են իրար հետ եւ բերում են թերավատություններ մեր կյանքի մեջ։ Այսօր Տեր, խնդրում եմ, որոմները մաքրես մեր կյանքից։ Այս որոմները կոչվում են հոգսեր, ցավեր, դիպրեսիաներ, հիվանդություններ, ֆինանսական խնդիրներ, ամենակարևոր այս բոլոր մարմնավոր եւ նյութականը դնենք մի կողմ, հոգեվոր կապանքներ։ Խնդրում եմ, բժշկիր մեզ Հիսուս։ Տեր, մեզ բարձրացրու նորից այդ այլակերպության լեռան վրա, թող քո փառքը իջնի Հիսուս, թող քո փառքը իջնի։ Մենք ուզում ենք քեզ տեսնել նորից, այնպես ինչպես Պողոս առաքյալն ասում, ինչպես հայլու մեջ քո փառքը տեսնում ենք, քո երեսն ենք տեսնում Հիսուս։ Շնորհակալ եմ, որ քո տաճարն եմ այսօր եւ քո հոգին բնակվում է իմ մեջ։ Հալելույա Տեր Հիսուս։ Փառաբանենք միասին եկեղեցին։ Քո սուրբ ներկայությամբ